Ercan Yelek çıkaya versene bunun çempiyonu. İnce anlık. İşbez gıgırtzenleri bunu basketbolistlere Robert Thompson. Ve ayta dimavorets neran. Հրեց ու պարկեցրեց Վարան Քելեջյանին։ Ատակին իսկ Ռոբերտ Թոփսոնը։ Թոփսոն դանկով է դոն նման նետում կատարել Դենզել Մենսա։ Ամենաքիչը ինչը կարելի էր Մենսա։ Եվ դա ազդում է Ուրարտուի խաղի վրա, գուցե պաշտոնը միավորներ վաստակել։ Քելեջյան Թոփսոնի հետ է խաղում, 3-ի Թոփսոն։ Robert Thompson, Omega Harris, Varan Kelejan միավորներ վաստակում ու կարելի ասել երբ գնդակը դիպում է տախտակին ապելություն ունի իհարկե ովքեր նոր են միանում մեր եթերին մեր ուղիղ հեռարձակմանը կարող են մի փոքր Ալարյան Kelejan Thompson-ը երեքի վրա ազատ է ես գնդակը զամբյուղի մեջ է Robert Thompson Բեկ Ավետիքյանը ավելի լավ գիտի իր խաղացողների պոտենցիալը եւ Նրավորությունները step back շոք կարող է փակել Արիսի Արիսը չգործացել Կալարյանը դերերևս չի տպավորում Վատագույնն է նա երկու թիմերի կազմերում էլ հիմա խաղարա Հոբսոն step back դետում Հոբսոնի կատարմամբ գեղեցիկ կարող ենք մենք այս կարծիքը կազմել բասկետբոլիստ որը գրեթե խաղա ժամանակ չի ստանում ու երկուսի առաջը Հաշիվը Ռոբերտ Թոփսոն, սա ֆանտաստիկ էր շլագեր։ Գերյանը չեք միանը սպասում էր փոխանցման, բայց որոշեց Թոփսոնի հետ խաղալ եւ 3 միավոր